Եվ ես այս առումով ուզում եմ այսօր ներկայանալով ազգային ժողովի այս նիստին եւ նաեւ իմիջայլոց ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության գագաթա ժողովի ժամանակ շատ սկզբունքային էր ինձ համար եւ այսօր սկզբունքային էր, ես հիշում եք խոստացել էի, որ խնդիր եմ դրել, որ իմ ամբողջ հագուստը պետքա լինի հայկական արտադրության, եւ ես հիմա ուզում եմ ասել, որ այն ինչ որ դուք տեսնում եք, բացի փողկապից, մնացած ամեն ինչ հայկական, ճիշտն ասած չենք գտել մենք հայկական արտադրություն, ես անձամբ չեմ փնտրում, ճիշտն ասած դրա համար չգիտեմ, այսինքն ժամացույց, ինչ որ դուք տեսնում եք, ամբողջը հայկական արտադրության է, եւ ես սրանով նաեւ ուզում եմ իմ աջակցությունը հայտնել հոգեբանական, բարոյական հայաստանցի արտադրողներին, այդ թվում տեքստիլ արդյունաբերությանը, եւ հույս ունեմ, որ առաջիկայում նաեւ բարձր տեխնոլոգիական ժամացույցներ հնարավոր կլինի ունենալ, եւ հեռախոս, եւ այդպես շարունակ։ Շնորհակալություն։